Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակահանի լուրերի հերթական թողարկումներ փարեցեցի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության ՄԱՄԼՕ հաղորդակցություն։ 2023 թվականի մայիսի 24-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հիմնադրման 19-ին նվիրված կոնֆերանս։ Արևմտյան Հայաստանի ծավակները, դժման Վարդան։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ։ Առանց համաժողովրդական լայն աջակցության ոչ մեր անհնար է պատասխանատվության պերս տանձնել, այլև անիմաստ Սամվել Բաբայան։ Վաշինգտոնը պատրաստ է փակվին դեմ պաշտամիջոցներ կիրառել և վիզայի արգելքներ սահմանել Քրիզիս Գուֆի Սեգուցը։ Սեբաստիո Կամարա Քավարի Սուրբ Սարգիս Հակագան եկեղեցի վերականգնման կարոտ է։ Արցախի տարածքի մեջ տեղի ունեցած վերջին իրադարձությունների կապակցությամբ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը կհիշեցնե, որ Արցախը 2020 թվականին ճանաչված Հայաստան պետության անբաժանելի մասն է, որը շարունակությունն Արևմտյան Հայաստանն է։ Հետևաբար միջազգայինորեն ճանաչված կարգավիճակին հիման վրա Արևմտյան Հայաստան պետությունը, որ ունի ցանկացած հարցի վերաբերյալ որոշում ներկայացնելու իրավական լեգիտիմություն, հարկ է հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրավական լեգիտիմություն չունի Արցախին բնիկ հայ ժողովրդի ապակային վերաբերյալ որոշում կայացնելու համար։ Այդ պատճառով Արցախի կարգավիճակին մասին վերջին հայտարարությունները, որոնք կհնչեն Հայաստանի Հանրապետությունը, անվավեր կհամարվի Արևմտյան Հայաստանի կողմեն։ Արցախի տարածքի բռնազավթումը և անոր բնիկ բնակչության ցեղասպանությունը սոսկ հետևանքներ Արևմտյան Հայաստանի մեջ ապրող հայերու իրավունքներու մոռացության, անտարբերության ենգափոխումին և ժխտումին, որոնք տարապիլ և շարունակին տարապիլ բռնազավթումի և ցեղասպանության հետևանքներ են։ Շարունակելով նորին գերազանցություն, Պողոսն ու բարի կատարած աշխատանքը, Արևմտյան Հայաստանի երեկ և այսօր կշարունակ է աշխատիլ հայ ազգի հիմնարար շահերուն համապատասխան և արժանապատվորեն ներկայացնել իր ժողովրդին։ Անորոշ գալի մասի կողմեն ած թվին Արցախի բնակչության, մասնավորապես Շուշիի հայ բնակչության կողմեն զինքն արդեն իսկ վերապահված մանդատի շրջանակներուն մեջ։ Հայ ազգի արժանապատվության պաշտպանության ուղղված աշխատանքը չի կարող կատարվել առանց Արևմտյան Հայաստանի, որ ու իրավունքները չափազանց երկարատև և անարդարացիորեն ոտնահարվել են, և այն չի նահանջի յուր ազգի բնիկության սկզբունքները և անոր հիմնական իրավունքները, համաձայն միավորված ազգերու կազմակերպության բնիկ ժողովուրդներու իրավունքներու մասին հռչակագիրի։ Լիդիա Մարկոսյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության մամուլի քարտուղար, Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար։ 2013 թվականի մայիսի 24-ին Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդի և Արևմտյան Հայաստանի կառավարությունը ներկայ բոլոր պատվիրակներով պաշտոնապես որոշեցին ստեղծել Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը, որը 10-րդ ամյակը լրացավ 2023 թվականի մայիսի 24-ին։ Այդ կապակցությամբ տեղի ունեցավ ազգային ժողովի Զում հանդիպումը, որի ընթացքում ելույթ ունեցան Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյան, վարչապետ Սեյդ Ամելիքյան, ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան, փոխնախագահ Վիոլետա Ղազարացյան, ադքորս նախարար Լիդիա Մարկոսյան։ Ողջունի խոսքով հանդես եկան երես փոխաները։ Նախագահ Արմեն Աբրահամյան ողջունի խոսքին մեջ ներկայացուց Արևմտյան Հայաստանի մարդահրավերները և մեր այսօրվա ռազմավարությունը արտաքին և ներքին քաղաքականությունը, պաշտպանական հարցերը և անաշխատանքները, որոնք ապագային պետք է իրականացնել։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը նշեց, որ ցանկացած քննարկում և բանավեճ պտուղ տալու է, այնուհետև ստացված արդյունքին վրա տանելու է երկարատև և համառաշխատանք ցանկալի արդյունք ստանալու համար։ Նախագահ Արմեն Աբրահամյան ներկայացուց նաև 2023 թվականի Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրությունների տեխնացուների հավանավորությունների նախնական արդյունքները։ Արցախյան պատերազմին հերոս Ֆիդայի Վարդան 1980 թվականին ամբողջապես նվիրվել է Արցախյան ժողովրդի ազատագրական շարժումին, ճանաչում և հարգանք ձեռքբերել ժողովրդի շրջանի մեջ և թերևս կենդանության օրոք դարձել իսկական լեգենդ։ Վարդան Ստեփանյան ծնվել է 1966 թվականում մարտ 9-ին Երևան։ 1973-1983 թվականներում սովորել է Երևանի Հովհաննես Թումանյանի անվան թիվ 32 դպրոցը, սովորել է քերազանց գնահատականներով և ավարտել։ 1984 թվականին կամավոր ծառայության է անցել Աֆղանստան սովետական բանակի կազմին մեջ։ Նա գերազեր տիրապետել ռազմական արվեստին ամբողջ հմտություններով։ Աֆղանստան ծառայելու գացի կամավոր, գուզել լավ կրվել, սովրիլ և կրվեցա։ Վան զինվոր չեմ եղել և միշտ հավատացել եմ, որ օրմը հայոց բանակի զինվոր եմ ըլլալու, ասաց է դուշմանը։ Աֆղանստանին հետ քաղաղության մեջ ապրել դժվար եղել Վարդանի համար, տեղս չէի գտնել։ Երկու ամիս աշխատեցա գործարան, կարևոր բան մեղար բաքսեր։ Ինքնուրույն վճռեցա գնալ Մոսկվա, ընդունվել համալսարան, ընդունվեցա նախապատրաստական բաժինը, բայց կիսաթողի։ Հաջորդ տարի 1987 թվականին ընդունվեցա Մոսկվայի ինժեներաշինարարական ինստիտուտ, կյանքս ունի մեջ կմտներ, բայց եկավ 1988 թվական կարունը,
սկսավ Արցախյան շարժումը։ Ուսումը սկսած թողած շտապեց այ Երևան։ Իմցավ, որ կազմավորվի աֆղաններու չոկադը։ Անդամագրվեցա։ Ինձի քնդացիր տվեցին։ Շատ բարդ է եղել Արցախ մեկնող նորակոչիկներուն գործը։ Վարդանը ոգեշնչել է բադանի զինվորներուն։ Հետ կցերքն է վերցուցել փուր մհող, կերել և պահանջել, որ ատպեսն է նաև տղակը։ Հետ կցերը խոսել, որ ու միտքն աներ, որ մեր երկիրը, մեր հողը, մեր մայրն է, և աշխարհում այնք է ավելի քաղցր բան չկա։ Սիրեք անոր, ինչպես կսիրեք ձեր հորն ու մորը, որովհետև մեր հողը մեր բոլորիս ծնողն է, նշած է Վարդանը։ Արցախի մեջ եւ նկատվել է զենքի պակաս եւ 1950 թվականի Վարդան հատուկ աչադրանքով մեկներ է Մոսկվա, որտեղ են աներևակայելի ճանապարհով ազատվելով թերևս գոյություն ունեցող սովետական միության ստուգումներեն կարողացել է Հայաստան հասցնել զենք ու զինամթերք, որը ետ ուղարկել է Շուշի, Փերթաձոր գյուղ։ Անհետև ընկերոջ Արմեն Երեցյանի հետ ստեղծել են ռազմական ասպետ դպրոցը, որտեղ պատրաստվել են Արցախ մեկնող ֆիդայիները։ Հետագայում Վարդանը կստեղծեն նույնպիսի դպրոց նաև Արցախին մեջ, անստերը։ Զենք վերցնելու կնալ կրվելու, արդեն իսկ մեծ հերոսություն է։ Իսկ ինչպիսին կլայ զինվորը, լավ թե վատ կախված է հրամանատարեն։ Ես պատերազմի շատ եմ պետք, ինձի կնտակ դիպչելու չէ, իսկ եթե զոհվիմ, միայն թավադիրական են կլա։ Վարդան զոհվեցավ 1902 թվական հուլիս 3-ին, երբ իր զինվորական ընկեր Երոյի, Արմեն Երիցյանի և Արայգի Ռավակյանի հետ մարտական առաջադրանք է կատարել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարդուն ու Շրջանի Նյուշեն գյուղի մոտակայքը։ Եթե զոհվիմ, զինված մաքուր հագնված գուգակ իմ թաղումից ու գլխիս տակ թաշույն կդնեք, որին աշխարհն էլ պայքարիմ։ Իհարկատություն ադրբեջանական իշխանություններու տասնամյակներ ընթացող մշակութային վանդալիզմի և ոչնչացումի քաղաքականությունը Հայաստանի և Արցախը միշտ հավատարիմ են իրանց տարածքներու մեջ մշակույթի և մշակութային ժառանգության պահպանության միջոցով խաղաղության և համերաշխության առաջընթացի գաղափարին, անկախ հատոնց էթնիկ և կրոնական ծագում են։ Գովհարաղայի մսկիթին վերականգնում է, որ զգալերն է տուժել էր Արցախյան ազատամարտի դարիներուն և կգտնվեր կիսական վիճակին մեջ։ 2015 թվականի Արցախի իշխանություններու հետ համագործակցությամբ Այդիա հիմնադրամի միջոցներով իրականացվեց Շուշի Գյովհար աղայի մսկիթին վերականգնումը։ Արցախի գոյության ողջ ընթացքին վերականգնվել և բարեկարգվել են Շուշի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցորդ եկեղեցին։ 1980 թվականի Շուշեն հայրուն արտաքսել են ետք ադրբեջանցիներ չարթել են զանգակատան հրեշտակներ ու արձանները և եկեղեցին վերածել զինապահեստի, իսկ արցախյան պատերազմի ժամանակ այստեղ գտնվեր ազերիներու քրաթրթիրային համակարգի պահեստը։ Գանձասարի վանական համալիրը պատերին առկա է նաև ռմբակոծության հետքեր։ Մարտակետի շրջանի վանքասար եկեղեցին, Ամարասի վանական համալիրին պատերը բազմիցս արգակոծվել են։ Քաշաթաղի շրջանի 4-րդ դարուց ձեռնավանք եկեղեցին, ինչպես նաև Թադիվանքի վանական համալիրը, օգտագործվել է որպես անասնագոմ։ Արցախպրեսը Սամվել Փաբայանի հետ ամփոփել է քաղաքական խորհրդակցությունների տասնորյակը։ Ըստ Փաբայանի առաջին հանդիպումին ընթացքին քննարկվել է Պաշտպանության Պետական Կոմիտե ստեղծելու առաջարկը։ Ըստ էության միշտ եմ եղել նման կարծիք ունենալու, քանի որ այդպիսով կզորացվին Արցախի 25-ամյա իրավական քաղաքական ցերկերումները։ Սակայն քանի որը կառավարող ուշն արդեն համաձայնել է Արցախի ողջ քաղաքական դաշտի նման կառավարման համակարգ ունենալու պահանջին, որոշած եմ ինքսալ ընդառաջել։ Այս որոշման պատճառը բացառապես Արցախի արչև ծառացած մարդահրավերները հաղթահարելու համատեղ ելքերը գտնելն է։ Երկրորդ հանդիպման ընթացքին Նարեկ Հարությունյան քննարկել է վստահության հանրաքվե անցկացնելու տարբերակը, հասնելով իմ տեսակետը։ Գնահատելով ատոր ներքին և արտաքին ռիսկերն ու հետևանքները միևնույն ժամանակի թաքցելով այդ հարցին մեջ իմ աջակցության կարիքը, կրկին որոշել եմ ընդառաջել՝ դուրս գալու ստեղծված փակուղի են։ Այս տարբերակը ևս չեղարկվել է տեղյակ չեմ ներքին թե արտաքին անհամաձայնությամբ։ Երրորդ հանդիպումը, որը ընթացքին տրամաբանորեն պետք է քննարկվեր վերջին տարբերակը, նախագահ հրաժարականը տեղի չի ունեցել։ Մեր թիրի քորոշումն ամփոփող է։ Ես կշարունակեմ հանդիպում քննարկումներ ունենալ հանրության բոլոր շերտերու հետ։ Ներկայացնի ստեղծված իրավիճակն ու ատկե դուրս գալու իմ պատկերացումները։ Ժողովուրդը պետք է հավատ ունենա, ընդունի մեր կողմերն առաջարկվող ծառայությունը։ Առանց համա ժողովրդական լայն աջակցության ոչ մի անհնար է պատասխանատվության պերսոնալ այլև անիմաստ։ Ես ամեն վարկյան պետք է իմ թիգունքի զգամ ժողովրդի շունչն ու կենսաուժը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կողջունի Արցախի ժողովրդի ցանկացած կամ արտահայտություն դեր կանգնելու յուր կողմերն ընդունված որոշումներում։ 1991 թվականին առ այսօր Արցախը թեև մեծ կորուստներ ու քնով, բայց կարողացել է պահպանել իր կառավարումին կառույցները, որոնք ցավորվել են միջազգային նորմերուն համապատասխան, ազատ և արդար ընտրություններու միջոցով։
Այսօր Արցախը որոնց Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընդունված օրենքի գահամարվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նահանգ եւ իրավունք ունի կառավարումի մամուլի ունենալու կամ գնացե ինքնավարության կորստին արչեւ։ Եթե այսօր ժողովուրդը որոշում ունենալ ցանկացած ձևաչափի կառույց, որն ընդունակը լաճի քաղաքական որոշումներ ընդունելու եւ կդիմի Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախագահին, միանալու եւ այդ կառույցի ղեկավարները մեկը լալու, մենք սիրով կընթարաչենք եւ կմիանանք այդ աշխատանքներուն, ստանձնելով մեզի հասանելի պարտականությունների կատարումը։ Միջազգային ճգնաժամային խումբը նոր զեկույց է ներկայացրել Արցախին մեջ ստեղծված նոր ճգնաժամային իրավիճակի մասին։ Պայմանավորված Ադրբեջանի կողմեն Փերձոյի ճանապարհն անցակետի տեղադրմամբ։ Զեկույցի մեջ կնշվի, որ Արցախի մեջ եւ անոր շուրջը բռնությունների աճող վտանգ կա։ Ապրիլ 23-ին Բաքուն անցակետը բացել Փերձորի միջանցքին, որը միակ ճանապարհն է, ինչը կգաբե Հայաստանը Արցախին։ Զեկույցի մեջ մասնարարպես կասվի. Մայիսին Ադրբեջանի եւ հայկական ուժերի միջև տեղի ունեցած փախումներու հետևանքով առնվազն 3 մարդ է զոհվել։ Փախումները տեղի են ունեցել 2.5 տարի անփանեն հետ եւ 6 շաբաթի անունալի պատերազմը հայերուն թուրս մղեց Արցախի մի մասն եւ հարագից շրջաններեն։ Հայ բնակիչները փախել են Հայաստան կամ Լեռնային Ղարաբաղի այն հատվածը, որտեղ ռուսական խաղաղապահ ուժերը տեղակայվել էին պատերազմին հետ, համաձայն Բաքվի, Երևանի եւ Մոսկվայի կողմեն ստորագրված երկկողմ հայտարարության։ 20 դեկտեմբերի կեսերեն Բաքվի կողմն աջակցող ակտիվիստները շրջափակել են Փերձորի միջանցքը խաթարելով կանոնավոր երթևեկությունը, հանքարդյունաբերական գործունեության դեմ փողոքելու պատրվակով։ Այնուհետև ադրբեջանցիներն իրենց մտահոգությունների ցանկին մեջ ավելացուցին ավելի շատ հարցեր, ինչպեսիք է միջանցքին վերահսկումը։ Մինչ Բաքվի կողմն անցագետի տեղադրումը, զուգահեռ դիվանագիտական ջանքերը հանգեցուցել էին հարևաններու միջև խաղաղության համաձայնագրի 2 նախագծի, որոնց մեկը առաջարկվել էր Ռուսաստանի կողմեն, իսկ մյուսը մշակվել էր Ադրբեջանի եւ Հայաստանի կողմեն, Եվրոպական միության եւ Ամերիկայի միացյալ նահանգներու հավանավորությամբ։ Բաքուն չի ցանկանա Երևանի հետ փանակցություններով քննարկել Արցախի բնակիչներու կարգավիճակը, ասելով, որ անոնք ունենան նույն անվտանգության երաշխիքները, ինչ Ադրբեջանի բոլոր քաղաքացիները։ 2022 թվականի փետրվարին վեր Ռուսաստանը չեր ցանկանա կամ չեր կրնա կանխել իրար հաջորդող էսկալացիաները։ Այդ թվում շրջափակումը եւ այժմ Բաքվի կողմեն անցագետի ստեղծումը։ Ինչպեսին է եղել միջազգային արձագանքը։ Ամերիկայի միացյալ նահանգները եւ Ֆրանսիան քննադատած են Բաքվին անցագետի տեղադրումին համար։ Ամերիկայի միացյալ նահանգներն ասել է, որ անցագետը կխաթարի խաղաղ գործընթացի մեջ վստահություն հաստատելու ճանկերը։ Նման գիծը որդեգերը Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը, զգուշացնելով, որ անցագետը կվտանգի բանակցային գործընթացը։ Փարիզը նաև կոչերած Բաքվին ձեռնարկել Հաղագայի միջազգային դատարանի կողմեն փետրվարի 22-ի որոշմամբ սահմանված ժամանակավոր միջոցները, որոնք արձագանքին շրջափակման են։ Ամերիկացի պաշտոնյաները Crisis Group-ին ասած են, որ եթե հարաբերությունները ավելի վատանան, Վաշինգտոնը պատրաստ է ավելի կոշտ իր քորոշում որդեգիլ Բաքվի նկատմամբ, որ եթե արյունահեղությունը քերազանց է միջև օրս մարդերու հետևանքով աշխատած մակարդակը, Ամերիկայի միացյալ նահանգները կարող են բաժամիջոցներ իրարել եւ վիզային արգելքներ։ Բրյուսելում Եվրոպական միության արտաքին գործերի եւ ավանդագության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը Ադրբեջանի գործողությունները որակել է որպես լարվածությունը նվազեցնելու Եվրոպական միության կոչին հակասող։ Սեբաստիոն Կամարա Քավարի Չեփնի ավանի մեջ գտնվող Սուրբ Սարգիս հեկեգային եկեղեցին, որ կառուցվել է 19-րդ դարում, վերածվել է քանցակողերու թիրախին։ Այդ մասին կհաղորդեն Թուրքալեզու լրատվամիջոցները։ Աղբյուրի համաձայն ժամանակակար ժամանակի գեղեցին քանդող քանձորոնողները մեծ փոսեր են փորել եւ կառույցներ ավիրել։ Եկեղեցու տանիքը պատված է խոտով եւ հողով եւ վերևեն տան այգիկը հիշեցնեմ։ Չեփնավայի նախկին համակապետ Մուրադ Ուչարը շեշտել է, որ եկեղեցին պետք է վերանորոգվի աննշել է։ Գենթադրվի, որ եկեղեցին կառուցվել է մոտավորապես 1800-ական թվականներու առաջին քառորդին։ Անունը Սուրբ Սարգիս հայկական եկեղեցի է։ Այն ժամանակվա պայմաններու համաձայն այս շինությունը պաշտամունքի վայր է եղել։ Մենք այս կառույցի մասին գիտենք դրմանկութեն է, ժամանակը ժամանակ ավիրվել է քանզակողերու կողմեն։ Այս վայրը ժառանգություն է, որ պետք է փոխանցիլ հապագա սերունդներուն։ Մենք ցանկանանք, որ այս կառույցը մեր շրջանին սպիտակը դառնա։ Մենք ուզենք եկեղեցին վերանորոգել զբոսաշրջության զարգացումին սարք տալու համար։ Եկեղեցու շնորհությունը պետք է իրականացնել հայկական ճարտարապետության շնորհական նորմերուն համապատասխան, քանի որ բազմաթիվ են դեպքերը, երբ եկեղեցու վերանորոգումին շխարշին տակ փոխվել է եկեղեցու արտաքին տեսքը եւ նմանացուցեր բալկանական եկեղեցիներում։ Նորերու ավարտին կունկնդրինք Աշուխ Շիրվանու աննման աղջիկ երգը Գրիգոր Սաֆարյանի կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Աննման աղջիկ աչքերուս այսօր քեզ նշանեն արե ուրախացիր օսինուն քույս բա
աղջատ գյուրի շամեն արե ուրախասիրով սիրում կույս աղջատ գյուրի շամեն արե ուսած բանըտ կատարել են եկով գնացով դատարել են ում ու տեղըտ զարտարել են պատը ձաղնի շամեն արե ում ու տեղըտ զարտարել են պատը ձաղնի շամեն արե